Մոգլետ կոգոյվոմ ամր ավդենի մետ խիստին կադարաղ չի է չեմի կոսմետիկադա, իսեմ գավարդ։ Կադավ արը նացիլի վադագասուլի կոսմետիկիս, դա աղմովա չին է ամասոբաշի ես որի չրդիրի պանքարիմ, որոմելից դիդիխանի արգամումի գենեբիադա, այ ախլամոգ պետ կատալոգ շիարի սելիան կարգի պաստակլեպիտ է գադավցպետերով կագիզիերոտ համդենան պրակտիկում տակ այրաղաց ադա։ Ախլա խոսաղշիվ զիվարդիտա մինիմալ ուրի կոսմետիկա թու գինդարով կոնդես շեղուծ լեպելի էրոմ մարդոտ այս պերտագրադացիա դայից որաղացնա իրատ։ Այս արիս իսի շույատի գամոնակրիսի ռոցա շեղծ լեպա որի պերից գամոյի գենոտը շեղծ լիարով թուկա ծոտա ուպրով մուկի, ծոտա ուպրով ղիա ադգիլեպի կոնտես մակիաժիս դրոսան, իսե գանաց իլո պերեպիրով մարդով ասեմ, թկատ ինտենսի ուրովա պերիս ես պիրվել։ Մեորը ռած մեծ ալի են մոմեցոնը, դամետ անխմեպիտ, վինց էրկվիտ, կրեմիս է բուր չտիլեպս է զվիդան շրալի ռոմ կադա իսվա, գամորից հուլի է, ռոգործ էսի զիլեպա դա արգամոտիս լամասի։ Ես իսև դա իսև վիմեոր է, պես իշվի ատի գամոնակրիսի է, ռոցա, ես ատի կրեմսը բուրի չրդիլը պիշել բաց այսվա, ծամեպշի շրեպատը դիտքոս ես թի ապկի արի, ռոմերից չտեպա ասե կութութոզը դա, դիտքոս մեորը կանի է, կութութոս մեորը կանի է, զավիտան շեգիցլի է, թե գրով է մեր կադայիսուատ նեպսմիերի տոնիս մշրալի չտիլի, դա իս էրտման էտան թամաշովս ասեղտկոտ էրտմայիս հավսեպս առամցտու ուշլիս խելս էրտմանեց։ Եխլա կանախեպտ ես էտ իյոլ մակի կոտեպս տավծեր վիդոս կոմենտարեպշի, էրդի արիս մուկի խավիս պերի մունգունի խավաք մի ամաս, սարկես մովիշվելի եպ, ասեմ։ Ամբա մի խուրետ ռոգոր գամոտիս, շեգից լիատ ռոգոց լայիների ասեմ վուբուկատ, ծայիսվատ։ Սանամ ախալից ասմուլի աշի էլ է բարով թիտիտ կանացի, ոտ մերը ուկո շրեմադա սյոն, հած մթավարի է, նակեց շից արգրով դեպա, թելի դղերով կոնդ ես այդը շեղեց տեպի, այդ ես ես ավիսամ թել կութութոզ է, եմ թելի դղերով իդղաբն է բա ասել թկոտ։ Այ ես է մագալթոտ սետ մետ մոմի իդա։ Այ ես է, շել է բա գայինած իմոտ կութութոզ է, ես ղիա պերի շել է բա այակ դա իմատոտ ոտնավ թկոտ։ Այակ, նու մե այակ վիղեն է պխոլ մեծ արբիս կեշ։ Ես խատշորից զելիանք արգի հայլայտերիս շիասած լեպ լոբաս այս հայլայտերը ադը շեից լեպ գամոյի գենով այս է ակսում զինվարը բատա զանթետրիցար արի հաղսներ կրեմիս է բուրի ամիս կոց տավծ էր կոմենտար է պշի անդա ես հետի հավացա արիս, դա ձան պրակտիկ ուլի է, ու գեղն է պտեղ լսախլիս իրով էպշի, ոտսա անդիդա թարգին դարով։ Ես հետի սապուծուլի անի մակի աժի գայիկ էթո դա ամով դրող ատ գինդարու գամոյի ուրեմոտ է կարգատ, ապլիկատորիցած կարգատ նացիլ դեպա, պրակտիկ ուլի դա կարգի,
საერთოდ აი ამ ჩრდილებს მე რეკომენდაციას ვიწერ. აი ხომ თემი დღის განმავლობაში ესე იქნება. სანამ არ წავშვი. ასე რომ ჩემი რეკომენდაცია ამ ჩრდილებს.